անգլիկորյանը Վիգեն Սարգսյանի գործը ինչու է դուրս եկել իրավապահ կառույցներով շրջագայից։ Ես մի քիչ հարցը այլ կերպ կդնեի, ոչ թե դուրս է եկել, այլ մենք այդ գործը դարձյալ քրեական դատարանության օրենսգրքի 190 հոդվացի քնչական կանոնների ենթակայությամբ առաջնորդվելով ուղարկել ենք ՀԿՑ, սակայն դատախազը հսկողական գործառույթների շրջանակներում կտելավ, որ լրացիչ գործողություններ պետք է արվի, և այդ հիմքով ուղարկել է քնչական կոմիտե, այդ գործողությունները կատարելուց հետո կքննարկվի հարցը, դարձյալ ՀԿՑ ուղարկելու թե ոչ։ Այնտեղ նորության խնդիր չկա, կան մի շարք տվյալներ, որոնք վկայում են, որ բնակարաններ է հատկացվել հանձնաժողովի կողմից անձանց, որոնց կամ ավելի ուշ պետք է հատկացվեր, կամ պետք է հանձնաժողովի քննարկման արդյունքում հատկացվեր, այլ ոչ թե միանձնյա որոշման շրջանակներում, այսինքն գործի հանգամանքները նույն են, ինչ որ մենք կա, որքան գիտեմ, որքան տեղյակ եմ, ինքը ՀՀ-ում չի հրավիրել, չէ։ Հարությունյանի վարկածների հետ կապած մի քիչ խնդրում եմ փակագծերը բացեք, դեռ ինքնասպանության վարկածն է մնում առաջնային, թե ինքնասպանության հասցնելու վարկանի։ Տեսեք, յուրաքանչյուր մահվան դեպքով գործով քննվում է մի քանի վարկած, այո, սպանություն, ինքնասպանություն, սպանություն, որը քողարկված է ինքնասպանության տակ, չգիտեմ, զենքի հետ վարվելու անփութության հետևանքով, անզգուշությամբ մահ առաջացնել և այլը։ Քննության ընթացքում սրանք զուգահեռ միաժամանակ ստուգվում են, որոնք որ հիմնավորվում են, հիմնավորվում են, որոնք որ հերքվում են, հերքվում են, բայց դա երևում է քննության վերջում, այո, քննությունը ընթանում է, ինչպես դա կրիմինալիստիկայի կանոնները, որը որ միաժամանակ դա ստուգվում է և հերքվում է կամ հիմնավորվում է, և ինչպես ասացի, դա երևում է գործով ձեռբերված ապացույցների համակցությամբ քննության վերջում։ Վիգեն Սարգսյանը որպես մեղադրյալ է ներգրաված, քանի որ երկրում իհարկե ոչ ներգրաված չի, իհարկե ոչ։